Այդ բառն ինքնին նույնպես անդրադարձական դժվարժեք են այս ժամանակին ՀԽՍՀ մրցանակը արժանացավ հեղինակներից մեկը Հայաստանի մեծ ճարտարապետներից մեկն է Ջիփ Թորոսյանը։ Եվ աստորեն զարմանալի է, որ վերտիկալ սովորական, այսինքն կոթողանման կերպար ունեցող արձանը, որ այնիսկ կարող են տեղակայել, ասենք մի քիչ այլ հատվածում աստիճաններից դուրս ընկած մի տեղ կամ ասենք դիմացի մայթին թերկուս, հենց անպայման որոշեցին ինչ-որ լայն փռված պատվանդանի վրա տեղակայել այդ գեղեցիկ, այդ ասեմ օրիգինալ լուծում ունեցող այդ հսկա տուֆեսալերի վրա աստիճանների, որը շռայլություն է այսօրվա դրությամբ, բայց ինքն այդ մեծ երկ մեծ տուֆեսալերը, որ ժամանակի երևի այդ լայնությունը միայն Եգիպտոսի բուրգերի քարերը ունեին, ուղղակի դա քանդելը և ինչ-որ նոր միջամտություն անելը, այսինքն հերթական կարգադանի վերածել այդ տարածքը, թվում է թե շատ անհեթեթ է։